Պան Դանիելյան, դուք պարբերաբար գնում եք հատավուշ, գրեթե ամեն օր գնում եք այնտեղ, ինչ խնդրեմ վերջին օրությունները, փոխանցել այնտեղ ինչ իրավիճակ է, ինչ է կատարվում տավուշում։ Նույնն է, իրավիճակի փոփոխություն այս պահին տեղի չի ունեցել, մարդիկ էլի լարվածություն կա, որովհետև այդ հարցը արկախված է մնում, բաց է մնում և մարդիկ մտահոգություններն է մարդկանց հիմնականում այդ ահուզում մարդկանց, դի գիտեք, որ արդեն 20 օր ավելա, որ պետք է պատասխաններ հնչեր, այդ պատասխանները չկա, և մարդիկ սպասում են, բնական է, որ սպասեն պատասխանները։ Այո, քաղաքացիները սպասում են, նաև այս հարցի վերաբերյալ այսօր այդ հրատապնիստը պետք է տեղի ուներ, մարդիկ ակնկալում են, որ բաց նիստ լինի և իրենց հարցերի պատասխանները ստանան, բայց ինչպես գիտեք, փակ նիստ է տեղի ունենալու, դա նույնպես, այսպես ասած, ոչ ցանկալի է այդ մարդկանց համար, որովհետև բազմաթիվ հարցերի պատասխաններ մարդիկ ակնկալում են, որ ստանան իշխանություններից, բայց ինչպես միշտ իրենք իրենց ձեռնատու տարբերակով փակ նիստ են բանարել, քվեարկել փակ նիստի համար։ Եվ դա խանգարող հանգամանք է։ Պարոն Դանիելյան, նաև ապրիլի 5-ին Բրյուսելյան հանդիպումից հետո Ադրբեջանը լիսադրանք էր դիմել սահմանի տարբեր հատվածներում, այդ թվում նաև Տավուշում, այնտեղ քաղաքացիների բնակարաններ, տուժածներ հա կային, դուք ինչ տեղեկություններ ունեք, որքան է հա տուժել այնտեղ քաղաքացիների բնակարանները, ինչ տուժեց։ Վարկյաններից իմացել եմ, որովհետև ես նիստերի ժամանակ է, որ Երևանում եմ լինում, մնացած ժամանակս Տավուշում եմ անցկացնում, տեղյակ եմ եղել, ընդամենը մի քանի րոպե հետո իմացել եմ ադրբեջանցիների կրակահերթի հետ կապված, Չինարիում կրակել են դիրքերի ուղղությամբ, Մովսես գյուղում նաև գիտեք, որ արդեն գյուղի հենց ամիջապես գյուղի տների վրա են կրակել, կրակոցներ եղել, հա վնասներ են կրել մարդիկ, նաև երջանիկ պատահականությամբ զոհեր չեն եղել, բայց ավիրատություններ եղել են։ Սա ադրբեջանցիների հերթական սադրիչ գործողությունն է, սա նաև պատասխան է նրան, որ այս իշխանությունները ասում են, որ օր առաջ պետք է այդ տարածքները զիջվեն Ադրբեջանի, և ադրբեջանցիները պատահական չէ, որ կրակոցները անում են, նաև գիտեք, որ այստեղ են հնչում հայտարություններ, որ Տավուշի մարզում կան ադրբեջանական տարածքներ, և զարմանալի չի, որ նաև ադրբեջանցիները այսօր կրակում են Տավուշի ուղությամբ, և նաև հավանականություն կա, որ հարձակում էլ կլինի, այսինք դե եթե մենք համարում ենք այդ հատվածները, մենք չէ, իշխանությունները համարում են, որ դա ադրբեջանական է, և ադրբեջան լեգիտիմ իրավունք է ստալու, չէ, որ իր տարածքին տեր կանգնի, չակերտավոր իր տարածքին, այստեղից են հնչում այդ հայտարարությունները, այնտեղ որտեղ կանգնած է հայ զինվորը, այսօր ասում են, որ այդ տարածքները ադրբեջանական են, և ադրբեջանի լեգիտիմ իրավունք է տալիս, որպեսզի և կրակի, և հարձակվի, և գերի վերցնի, դրանից բխող բոլոր հետևանքներով։